And we're live. Բարի լույս, Արավոտի լույսո արեգակն արդար։ Թողնենք մի քիչ լայվի վրա, որովհետև բարի լույսը ասում եմ մեր համայնքներին սկզբից, հետո բարի երեկո աշխարհի մյուս կողմերը գտնվող մեր հայրենակիցներին։ Մի երկու բան պիտի բացատրեմ։ Նախ առաջի երթին ինչպես միշտ փառք անվան հոր եւ որդու եւ հոգու սրբո ամեն օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն Հիսուս Քրիստոս Աստված է ով նստավդ աչն մեր հոր եւ գալիս է այստեղ ակտուալ իմեջի վրա կոմենտ անող կա որ սայուզնիկ եւ սայուզի այդ գերբը դրած կոմենտ ա գրում Ժողովուրդ ջան, այլևս հակառակորդ կամ ընդդիմադիր մի համարեք։ Մենք ունենք դեմոգրաֆիայի մեջ մի սեգմենտ, որ հիվանդ է։ Այս բավարոդի վրա մի քիչ հանգիստ։ Thank you։ Ձախքիցը վերցնես ավելի հարմար է։ Աստված մեզ պահապան, մեր աղջիկները շատ լավ են քշում, բոլորն էլ, տղաներն էլ բայց մի քիչ որ օպիտ են ունենում, սկսում են բան անել, ուրեմն խնդիրս այսօրվա զորավարժության հետ կապված ուզում եմ բերեմ բոլորիդ, որ այս կիրակի, լինի օրտնված կիրակի բոլորիդ համար, ինչպես ամեն կիրակի մենք ունենք վարժություն։ Բայց ինչ է նշանակում վարժություն, անգին ջան, շատերիդ համար անգիններս, շատերը կոմեդիայի եք ենթարկում, բայց ես միշտ տենց ասել եմ, այդպես էլ պիտի ասեմ, ողջույն անգիններիս, ես ունեմ իմ բրենդը, գալիս ենք տուն գնում ենք վան և դա ոչ տուրիստը, և դրա հետ կապված շատ բան կա, նրանցից մեկը անգլիական թեյի գավաթը ձերքս, պիտի նիստի քննարկող սեղանի շուրջ լինեմ, դաշնակ տուզիկներիցդ սկսած մինչև բոլորիդ և այդ անգլիական թեյի գավաթը մուշեղ սրբազանի պրթե, դու լավ գիտես ինչ է նշանակում։ Էսի գալիս է Վազգեն առաջին ամենայն հայոց կաթողիկոսի աղբարի սերունդից քեզ, լսում ես սրբությունները մեր ծախած, Լոս Անջելեսում դաշնակների սրբազանի պրթե մուշեղ, էծամիրուկ Շատ անգամ շատ բաներ ասում եմ, որ երբ որ մի երկու երևանցի անասունին, ոչ թե երևանցի իմ հայրենակիցներին, սխալ չհասկանանք իրար, եթե հասանելի չի, դուք հասկացեք, որ այս մարդը այս բանը, որ ասում է, ինքը գիտի ուր է ուղարկում։ Ես պիտի կրկնեմ, ես կրակող խփող տեսակը չեմ, ձեր բոլորիդ նման ընտրված ազգից եմ ընտրյալ և մենք ուղարկող տեղադրող ենք։ Մեր ամեն մի պատրոնը, մեր ամեն մի նետը իր նպատակին հասել է բազուն և միլիոններով նետերի մեջ, որ ժամանակին երբ մեր նետերը օդ էինք կրակում, որ գնար թշնամու վրա ընկներ, արևն էր ծածկում։ Արևը ծածկում էր, երբ որ մեր արտիլերիան կրակում էր, պատմության մեջ մտնում էր երկինքը, նետերից։ Իմ հայ գյուղացուն, որ գալիս է հենց այդ սերունդից, մինչև Տիգրանից Բագրատունու սերունդը, այդ պատերազմող ազգը և հսկաների երկիրը, ձեր բոլշևիկները, Ռսաստանի Օրբելյանի դիվանների վրայից, մեկը մույսին չգիտի, մեկը մույսի Պապանովա, Օրբելյանի երգչախումբ ուներ մի հատ, Կոնստանտինը ձեր, հայրեն չգիտի թատրոնից, բան ա ուզում, տիրություն անի և նրան հետ միասին ինձ ասում են քաղաքականության մի խառնվի, ախր ես խաղաղասեր եմ, բայց երբ կխոսեմ այդ մասին, դուք այ պոռնիկներ պատերազմի կողմնակից եք։ Երբ որ ես մեկ-մեկ metaphoric phrase-ներով և անասի մեր այդ տերմիններով խոսում եմ, ուզում եմ հասկանաք, որ բոլորի չի, որ հասանելիք,
մի մտահոգվեք իմ ասածներով։ Օրինակ անգլիական թեյի գավաթը գնում է հին վեհապար հոր օրերին եւ գտնում է իր տեղը։ Դուք էշեշ դուրս եք տալիս մի երկուսդ։ Դուք չեք հասկանում, որը որից հետո է։ Ես անգլիական թեյ եմ ուզում եւ անգլիական թագուհու անգլիացու թեյի գավաթն եմ ուզում։ Դրա համար իմ տրամադրությունը ցածր եմ բերում։ Տրամադրությունը ստեղը չի, անգլիական թեյ եմ ուզում։ Էսի հասկացողը գիտի ինչա։ Եթե չեք հասկանում, էշեշ դուրս մի տվեք, անգիններ։ Շատ լավ գիտեմ ինչ եմ թիրախում։ Հիմա մի փոքր անդրադարձ։ Մի երկուսդ Իսրայելի դեսպանատան դեմից գնացիք վարչություն, վիրավորված զինվորների անուններն եք վերցնում, որ օգնեք։ Այ հիմա կօգնեմ այդ բանին։ Այ հիմա ԻՊՀ-ի բյուջեից, եթե կարողությունը եղավ, ինչպես որ ժամանակին էինք արել, հիմա էլ ենք անում, տեղը տեղին մենք ասենք մեր անունը մի գրի ախպեր, բայց առես 5000-ը, էս 3000-ը, տար հասցրա վիրավորված զինվորներին քո կազմակերպության անուններով, բայց եթե անգրագետ հալովդ, լսում ես մազերը նրկած կաչաղակ, քեզ չվերաբերվող ռազմաքաղաքական հարցերի մեջ, քիթդ կողես, ես գալիք մեր ինտերվյուն շատ խայտարակ իրավիճակ եմ անելու քո համար եւ Արտուր Սահակյանի համար, որի հետ աշխատել ես, եւ Գայանե Մանուկյանի համար, որի հետ դու աշխատել ես լոսում, որ Մանվել Գրիգորյանի սանիկն է։ Քիթդ ամենտեղ մի կողի կաչաղակ։ Անգինազգ, նայեք ինչ գեղեցիկ կիրակի է։ Լոս Անջելեսի համայնքից հրավիրում եմ բոլոր իմ հայերին, ովքեր որ ցանկություն ունեն, բոլորիդ էլ տեղ կա խմբերով, իրականացնել զորավարժություն, որը որ կտա ձեզ այդ գիտելիքը, որ մեկդ մույսիդ օգնելուց, թուրքը մուսյանից ֆլենքդ չմտնելուց, դու կարողանաս գործողություն իրականացնես, այլ ոչ ինքը։ Եկեք վարժություն անցկացրեք, բայց խնդիր ունեմ, հիմա էլ նորից Լիգիոնի սապոկը առնող գողացող փախնողներ ունեմ, լոսում։ Վերադարձրեք կամավորականների իրերը, պարոնայք։ Լսում ես Մուջահադ։ Bring back what belongs to the Legion։ Դեչեք խայտարակ եմ, ուր էթակ կճանաչեն ձեզ։ Անգինազգ, այսօր կիրակի եւ առավոտի լույսո արեգակն արդար, Վազգեն առաջինականները զորավարժություն են անցկացնում։ Թքած ունեմ աշխարհիկ սենատների եւ կոնգրեսների ճանաչած ցեղասպանության ռեզոլյուցիաների վրա, Պորնիկ ՆԱՏՕ-ի վրա, Բայդեն թե Թրամփ կապիկները, որ ես ամեն ինչը եղնելուց մեզ ազգովի մենակ թողին բոլորը։ Եվ իրենք շատ լավ գիտեն, որ մենք մեր կոնստիտուցիոնալ չի միայն, քրիստոնյա, առաջի հերթինի վասն հավատով ասն հայրենյաց, գոյատևելու և գոյապաշտպանության իրավունքի ժայռի վրա ենք կանգնած Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի։ Քրիստոնյա փոքրամասերը պիտի վռնդեն վաղը և Ռուսաստանին, և Վաշինգտոնին, Կրեմլին և Անկարային, որ իրանց ես ցինիկ սիոնիզմը այլևս ջրի երեսա։ Ռուսաստանի և Քեմալականի արած ծրագիրը կրկնվում է ինչպես Սևրանցի, այնպես էլ հիմա շարունակվելով, որ անեն ինչ որ ուզում են անեն, բայց մի բանը թող լավ իմանան բոլորը։ Մեր աշխարհամասը այլևս դառնում է պատերազմի առումով 10,000 անգամ, եթե ոչ ավելին շատ ավելի բարդ և կոմպլեքս մի թակարդ մահի որևէ գերուժի զորքի, եթե մուտք գործի հարավային Կովկաս։ Եթե նրանք չհասկանան, որ քրիստոնյա երիտասարդ սերունդին այդպես մատաղանելու ենթարկելու և մենակ թողնելու համար պատասխան են տալու։ Հիմա դաշնակ քո
Շիֆտի ադամչիկը, աթորին, որ նստավ, Լոս Անջելեսում այդ սիգնալները, որ կազմակերպեցիք, դուք լրի փափուկ բարձի հենվակ, որ հիմա կարաք Հայաստանի պետության վրա գազ տաք, որովհետև լիբերալ ձեր նման դաշնակ գեյեր են ձեր կռուգը, Լոս Անջելեսը պատկանում է իմ հայ համայնքին, ձեզ չի տուզիկներ։ Ես հանդես եմ գալու հեռուստացույցով, հազիվ մի հատ դուխով Գյումրեցի ռաստ եկավ, հա, այսպես ասեմ, որ հեռուստակայանով աջ տանք հայկական լեգիոնի կորպուսին։ Պիտի կրկնեմ անգինազգ, երբ որ ես metaphoric կամ ֆրեյզներով կամ խառը տերմին եմ ասում, ես չեմ հորինում։ Կան նպատակը ճիշտ տեղը նպատակահարմար և ճիշտ թիրախներ, որոնց վերաբերվելով գնում տեղը հասնում։ Լսում ես Մուշեղ, Սրբազան, Հովնան Սրբազան, Անգլիայի թագուհու խմած թեյի գավաթն եմ ուզում և Անգլիայի թեյն եմ ուզում։ Նեղվում եմ։ Սա ձեզ ա վերաբերվում։ Որ մեր մատենադարանի կիսած սրբությունները վաճառել եք Անգլիացում Լոս Անջելեսում։ Անգինազգ, հաղթանակած եք, ունենք երկնքում հաղթանակած եկեղեցու միլիոններով սրբեր ու մարտիրոսած զորավարներ և ընդմիշտ Սուրբ Կույսն Մարիամ բարեխոսությամբ զմիացին և նրանց բարեխոսությամբ հաղթանակը մերն է, չկասկածեք։ Հայկական լեգիոնի կորպուսը չի բերում դոկտրինալ և ֆոնդամենտալիստ կորեկյուլր և դոկտրինալ ուսուցումներ և դասախոսություններ 14-ից 18 տարեկաններին։ Մենք նրանց տալիս ենք առաջնորդության կրթություն և վարժություն, բայց նրա ներքո նժդեական, ոչ այդքան ազգայնամոլ, բայց շեմին։ Հայրենասիրականը քիչ է, ասել եմ շունս հայրենասեր է, ինձ տեսնելուց պոչը շարժում է, հայրենասիրությունը նման է հավատքին, առանց գործի մեռածը։ Պիտի խնդրեմ հետաքրքրվեք չափահասներ, միացեք հայկական լեգիոնի կորպուսին, եկեք ես լեռները, ուչեպնին ձերքներդ, մի հատ ճիշտ մշակենք և մեր Երևանում մի հատ կամավորականների հրամանատարության գերագույն ժողով կազմակերպենք, սեղանի շուրջ, ջերմուկ և սուրճով, կարող է վատացողներ լինեն, մի հատ հավաքվենք իրար գլուխ, որովհետև վարչապետս էս գործը ասենց չի լինում։ Էս գործը դրսի ուժը ոտքի հանելով ա լինում։ Եվ պիտի խնդրեմ, հասկացեք մի բան, հայկական լեգիոնի կորպուսը իմ սեփականը չի, որովհետև ես էլ իմս չեմ։ Նրանք ովքեր քիթ են ծռել, վրացու լաչար հարսի նման նեղացել են։ Մի հատ դուք ես հայլու մեջ նայի սիլլի քիթ բերնիտ, խլինքը տոպուչիկ կանգնի, խելքս գլուխդ հավաքի, համազգեստ ու չեպնի ավտոմատ լեռներ։ Վարժության արա։